Իհարկե, այս ճանապարհով կրիպտոարժույթ գնելը որոշ չափով ռիսկային է։ Դուք պիտի համագործակցեք մարդկանց հետ, ում չեք ճանաչում և ում հեղինականությունը ձեզ հայտնի չէ։ Նման ռիսկերը մեղմացնելու համար կարևոր է հետևել այս քայլերին, որպեսզի վստահ լինեք, որ ապահով եք և ձեզ չեն խափի կամ կողոպտի։ Կրիպտոարժույթի գնի և քանակի մասին պայմանավորվելուց հետո առաջինը բանը, որ պետք է անել, ընտրելն է, թե որտեղ կատարեք գնումը։ Խորհուրդ է տրվում հանդիպել հանրային լավ լուսավորությամբ վայրում, ինչպես օրինակ ճանաչված սրճարանում։ Մի հանդիպեք ձեր աշխատավայրում կամ տանը, առավել ևս վաճառողի տանը կամ աշխատավայրում։ Մինչև փոխանցումը սկսելը պայմանավորվածություն ձեռք բերեք, որ փոխանցումը կատարված համարելու համար դուք սպասելու եք առնվազն մեկ գործարքի հաստատման։ Այս տեղեկատվությունը ցուցադրելու է ստացողի ձեր դրամապանակում և ձեզ հայտնելու է, որ փոխանցումը ընթացքի մեջ է, մինչև մեկին հաստատումը, հետո երկրորդին և այդպես շարունակ։ Վաճառողը նույնպես կուզենա հաշվել գումարը համոզվելու համար, որ ամբողջն այնտեղ է։ Այսինքն դուք երկուսդ էլ կուզենաք համոզվել, որ կրիպտոարժույթը ձեր դրամապանակում է հասել ամբողջությամբ։ Դժբախտաբար բիտքոյնով սա երբեմն մի քիչ երկար է տևում։ Ամենաքիչը ակնկալեք 10 րոպե։ Այս սպասելաժամանակը մեղմացնելու համար պայմանավորվածություն ձեռք բերեք, որ փոխանցումը կուղարկվի ձեր դրամապանակին օգտագործելով բարձր միջնորդավճար, որպեսզի այն հասնի հաջորդ բլոկով։ Վաճառողին ցույց տվեք կանխիկ գումարը և թույլ տվեք, որ նա հաշվի այն մինչև գործարքը կատարելը, բայց գումարը մի տվեք, քանի դեռ ձեր կրիպտոդրամապանակում առնվազն մեկ հաստատում չկա, որ կրիպտոարժույթը ձերն է։ Եթե կատարում եք շատ մեծ չափի կրիպտոարժույթի գնում, խորհուրդ է տրվում սպասել ավելի քան մեկ հաստատումը։ Եթե ձեզ չի հետաքրքրում սպասելը, առաջարկեք մեկ այլ կրիպտոարժույթով առևտուր անել։ Օրինակ դաշով գործարքը տեղում կկատարվի, եթե գործի դնվեն chain lock-ները և instant send-ը։ Կրկին ձեր դաշ դրամապանակը ձեզ կտեղեկացնի, եթե դա այդպես է։ Եթե այն չի կատարվել կամ դուք համոզված չեք, սպասեք անհրաժեշտ 2.5 րոպեն ձեր դրամապանակի կողմից հայտարարված հաստատման համար։ Եթե զգում եք, որ վաճառողը անհանգիստ է կամ շտապեցնում է ձեզ, ամենայն հավանականությամբ ամենալավ տարբերակն է գործարքին վերջ տալ և հեռանալ։ Անհետեթ չէ ձեր կրիպտո գործարքի հաստատումն ուզենալը։ Այն չունենալը հավասար է ամբողջությամբ անծանոթ մարդուն վստահելուն։ Եթե վաճառողը սա չի ընդունում և անհետեթ է համարում, դուք բոլոր իրավունքներն ունեք կասկածելու այս անձին։ Կրկին այս շփոթումից խուսափելու համար մինչև անձամբ հանդիպելը պայմանավորվածություն ձեռք բերեք, որ ձեզ անհրաժեշտ կլինի առնվազն մեկ հաստատում և որ նրանք ստիպված են լինելու սպասել մինչև այդ հաստատումը կկատարվի։ Քանի որ պարզ է, որ դուք ձեզ հետ կանխիկ կունենաք, վայրը մուտք գործելիս պետք է զգուշ լինել։ Լավագույն տարբերակը պայմանավորվածից շուտ ժամանելն է։ Եթե հեռանում եք առանց գործարքը կատարելու, լավագույն տարբերակը լավ լուսավորված և բազմամարդ տարածք դուրս գալն է, ինչպես նաև նախորոք մեքենան կարգավորված կամ պատվիրած, որպիսի արագ և անվնաս հեռանակ առանց կողոպտվելու ռիսկի։ Այս հարցում օգնություն ցուցաբերելու համար գուցե նաև անհրաժեշտ լինի 1-2 ընկերոջ հետ գնալ։ Այս ամենը հավանաբար հնչում է որպես թրիլեր ֆիլմ, սակայն լավ է լինել զգուշ, քան հետո ափսոսալ։ Կրիպտոաշխարհում մարդկանց մեծամասնությունը
լավն են, նրանք հաճախ գիտունիկ անվնաս մարդիկ են։ Անկախ ամեն ինչից, կրիպտոարժույթը անվստահելի է, իսկ դուք չպետք է վստահեք, որ բոլորը արժանապատիվ վերաբերմունք ցույց կտան։